Ողջույն, եթերում Facebook-յան շաբաթն է։ Նախորդ շաբաթ վարչապետ Նիկոլ Փաշինյանը այցելեց Արմավիրի մարզի Նալբանդյան համայնք, որտեղ չհայտարարված պաշտոնական քարոզարշավի շրջանակներում խոսեց ամենատարբեր բաների մասին, նաև պատերազմ հայտարարեց իրական Հայաստանի անունից վիրտուալ Հայաստանին, այն Հայաստանի, որի համահիմնադիրներից է ինքն ու իր քայլականները եւ որի գաղափարախոսն է։ Ցավոք, վերջին մեկ տարվա ընթացքում մեր ժողովրդի հետ վիրտուալ շփման մեջ ենք եղել եւ վերջին երկու շաբաթներին մենք իրական շփման մեջ ենք։ Եվ մենք էլի տեսնում ենք նույն իրողությունը, որ կա երկու տարբեր Հայաստաններ, մեկը վիրտուալ Facebook-յան Հայաստանն է, մյուսը իրական Հայաստանն է։ Եվ այսօր մարդիկ միլիոնների են ծախսում Facebook-յան Հայաստանում իրենց մտածած իրականությունը ստեղծելու համար, որտեղ ճշմարտությունը ձեր աչքի առաջ է եղել, որտեղ ճշմարտությունը ձեր երակների մեջով է հոսում, ճշմարտությունը ձեր գիտակցության մեջ է։ Եվ դուք գիտեք, որ մենք այո, վերջին 3 տարվա ընթացքում շատ բաներ չենք հասցրել անել, շատ բաներ էլ սխալ ենք արել։ Բայց դուք գիտեք, որ մենք գող չենք, թալաչի չենք, հայրենադավ չենք, հողծախող չենք, Ճիշտ է։ որովհետև մենք ձեզնից մեկն ենք, մենք ապրում ենք նենց ոնց որ դուք եք ապրում, մենք մտածում ենք նենց ոնց որ դուք եք մտածում, մենք սխալվում ենք նենց ոնց որ դուք եք մտածում, մենք շնչում ենք նենց ոնց որ դուք եք մտածում, դուք եք շնչում։ Նիկոլ Փաշինյանը իր պաշտոնավարման 3 տարիներին չի կորցրել մարդկանց ապշեցնելու իր կարողությունը։ Նալբանդյան համայնքում Նիկոլ Փաշինյանը խոսեց խելացի գոմերից մինչև հայկական գամբրեր, գելխեղտեր ու գայլեր, խոսեց բուհերը մայրաքաղաքից մարզային շրջաններ տեղափոխելու մասին եւ իհարկե հայ-թուրքական ադրբեջանական իր խաղաղասիրական նոր ծրագրերի մասին։ Իմ քայլական Մարիա Կարապետյանը սղագրել է Նիկոլ Փաշինյանի Նալբանդյանի համայնքում ունեցած ելույթի հայ-թուրքական հարաբերությունների մասը, որքան մենք ենք համարում թշնամի, այդքան մեզ են համարում թշնամի, որքան մեզ են համարում թշնամի, այդքան մենք ենք համարում թշնամի, որքան ավելի շատ են մեզ համարում թշնամի, այնքան ավելի շատ ենք մենք համարում թշնամի։ Այս թափանիվի հետ պետք է մի բան անել։ Մեր անվտանգային մասշտաբները փոխվել են եւ մենք դրանց դիմակայելու նոր բանաձևեր պետք է գտնենք։ Մենք պետք է տարածաշրջանի նկատմամբ մեր դիտանկյունը փոխենք եւ տարածաշրջանին օգնենք մեր նկատմամբ դիտանկյունը փոխել։ Բնականաբար շատերը համաձայն չեն նոյեմբերի 9-ի պայմանավորվածություններից ստանձնած պարտավորությունների շրջանակում քարոզվող այս նոր գաղափարների հետ։ Մեդիա փորձագետ Սամվել Մարտիրոսյանը հենց Մարիա Կարապետյանի գրառման տակ գրել է. բայց թշնամին համարելով չէ, մեր դեմ կոնկրետ պատերազմ է վարվում, մեզ թշնամի կարող է համարում են ինչ-որ պակիստանցի գյուղերում, իսկ Թուրքիան ու Ադրբեջանը կոնկրետ առանց համարելու թշնամի են, համարենք թե չհամարենք, դրանից իրենց թշնամանքը չի կորի, ավելին ասեմ, եթե մենք իրենց պաշտենք, էլի կմնանք թշնամի, տարբերությունը մենակ կլինի նրանում, որ մենք կլինենք էշ թշնամի իրենց համար։ Օկտատեր Զարուհի Հովհաննիսյանը պատասխանել է Սամվել Մարտիրոսյանին. Հիմա կարելի է ենթադրել, ինչպես տեղի է ունեցավ հայոց ցեղասպանությունը, նույն սցենարն է, մենք իրենց թշնամի չենք համարի ու իրենք տենց ընկերական կգան ու մեզ էլի կմորթեն, կարևորը ուսապարկերին ձեռք չեն տա, դե վատագույն դեպքում կբռնաբարեն, բայց դե մարդ ես կարող է իմ քայլական ուսապարկերը ասեն դա բռնաբարություն չէ։ Թուրքագետ Վարուժան Գեղամյան. Վարչապետը 2020 թվականի հոկտեմբերի 7-ին հայտարարում է. 100 տարի անց Թուրքիան հարավային Կովկաս է վերադառնում շարունակելու հայերի ցեղասպանության քաղաքականությունը։ Դուք գիտեք, որ 1915 թվականին Օսմանյան կայսրությունում երի-թուրքերի կառավարության օրոք տեղի ունեցավ 20-րդ դարի առաջին ցեղասպանությունը, որին զոհ գնաց 1.5 միլիոն հայ։ Բայց այդ ցեղասպան քաղաքականության նպատակը միայն էմոցիաները չեն կամ ատելությունը հայերի նկատմամբ։ Հարավային Կովկասի հայերը վերջին խոչընդոտն են Թուրքիայի ճանապարհին էքսպանսիոնիստական եւ կայսերական քաղաքականություն վարելու։ 2021 թվականի մարտի 27-ին անվտանգության խորհրդի քարտուղարը Թուրքիան թշնամի համարում եք հարցին պատասխանում է. մենք պետք է մոտեցում շտկենք։ Դրանից առաջ էլ վարչապետը պնդում է, որ չգիտի, թե որն է թշնամանքի մեկնակետը։ Ինչպես ես ու գործընկերներս զգուշացրել ենք, Հայաստանի Հանրապետության ներկայիս դե ֆակտո իշխանությունները մեզ արագացված տեմպերով դարձնում են Թուրքիային հպատակ երկիր։ Եթե դուք կարծում եք, որ այս պարտվողական ոճով կկարողանաք խաղաղ գոյակցել Թուրքիայի հետ, ապա դուք ոչ միայն տգետ եք, այլև պատրաստվում եք ձեր զավակներին մշտական ստրկության Թուրքիայի կազմում։ Արփինե Հովհաննիսյան. Մի ուրվական է շրջում Հայաստանում իր զոհերի գերեզմանների վրա ծնկող թրքասեր գերեզմանափորի ուրվականը։
Նա նախընտրական քարոզարշավ է սկսել, ջանքեր է գործադրում, որ բեմադրի նորմալ կյանքի տեսարան։ Իբր ամեն բան լավ է, կյանքը շարունակվում է, եռաբլուր չկա, Բայրակթարը մեր հայ երեխեքին չի սպանել, իբր ինքն ու իր կինը կապ չունեն դրա հետ, իբր ինքը մեծ ճակերտավոր հեղափոխական է, ով ընտրական նորմալ պրոցեսում է։ Նախընտրական կարգախոս դավաճան թրքասերների համար։ Ստամբուլն իմ տունն է, Բաքուն օջախը, թուրքերն ընտանիքս, Բայրակթարը բիզնեսս։ Միջազգային agent Սուրեն Սարգսյան հայ-թուրքական չհարաբերությունների մասին։ Վերջին օրերին ակտիվ քննարկվում են հայ-թուրքական հարաբերությունների ապագան։ Այս հարցը անկախ Հայաստանի գլոբալ մարտահրավերներից է, որին բախվել են բոլոր նախկին ղեկավարները։ Պետք է հստակ գիտակցել, որ հայ-թուրքական հարաբերություններն ունեն զարգացման երկու հիմնարար սկզբունք։ Առաջին՝ հարաբերությունների կարգավորում, երկրորդ՝ հաշտեցում։ Սրանք երկու էապես տարբեր սկզբունքներ են, եթե շատ կարճ, առաջինը ձեռնտու է մեզ, երկրորդը թուրքական կողմին։ Հարաբերությունների կարգավորման կոնցեպտին առանց նախապայմանների մեծ հաշվով կողմ են եղել Հայաստանի 3 նախկին նախագահները եւ աշխատել են այդ ուղղությամբ։ Հաշտեցման կոնցեպտը նշանակում է մոռանալ անցյալը եւ ամեն ինչ սկսել մաքուր էջից։ Սա թուրքական օրակարգ է, որից բխում է, որ պետք է մոռանալ ցեղասպանությունը, մեր արտաքին քաղաքական օրակարգից անել ցեղասպանության միջազգային ճանաչումը եւ սկսել ճակերտավոր բարեկամություն անել։ Միաժամանակ սա նշանակում է սեպ խրել Հայաստանի եւ Սփյուռքի միջև։ Հիմա հասկանալի է, չէ՞, թե ինչու է ԱԽ հարաբերությունների շտկման կոչ անում, Մակունցը Վաշինգտոնում դեսպան նշանակվում, վարչապետը հայտարարում, որ պետք չէ թշնամիներ ունենալ։ Սա է ամբողջ տրամաբանությունը, այսինքն Հայաստանի իշխանությունները եւ Թուրքիան գնում են թուրքական սցենարով։ Այս ամենն անում են ապրիլի 24-ին ընթառաջ, երբ միջազգային հիմնական խաղացողը ԱՄՆ աննախադեպ մոտ է ճանաչման փաստին։ Չսիրելի իշխանություններ, եթե ուզում եք հայ-թուրքական գործընթաց ունենալ, սկսեիք 3 տարի առաջ։ Եթե ուզում եք հիմա ունենալ, սկսեք ապրիլի 25-ից, եթե ձեր օրակարգը թուրքական ծագման չէ։ Նայրա Զոհրաբյան։ Ու հանկարծ չմտածեք, թե Հովիկ Աղազարյանը մի բան էլի բլթցրել է։ Սա հատուկ քաղաքականություն է Օվերտոնի պատուհան, երբ ապրիլի 24-ից առաջ հանրությունը ուզում են պատրաստել մտքին, թե մեր ինչին է պետք ցեղասպանության ճանաչումը, երբ ԱԽ քարտուղարը թրքասիրություն է քարոզում, երբ Սյունիքը վերաձևելուց առաջ ժողովրդին համոզում են, որ քարվաճառը երբեք հայկական չի եղել, երբ տգետ ու կառավարելի հասարակություն ունենալու համար նրանցից մեկը հայտարարում է, որ եթե բուհերը վաճառենք ու տեղը հյուրանոցներ սարքենք, տուրիզմը կզարգանա։ Որովհետև մանիպուլացնելու համար իրենց տգետ հասարակությունը պետք։ Խորհրդարանը լցված է տարիներ շարունակ Գերմանիայի խաղաղության ճամբարներում Թուրքի հետ մի վրանի տակ քնածներով, ովքեր Ադրբեջանի շահի համար իրենց ճղում են։ Այս մարդիկ պատահական չեն ընտրվել։ Սրանց հատ-հատ ընտրել են Հայաստանը Թուրքիայի վիլայետ սարքելու մեծ Թուրանի ծրագրի առաքիչները, ու հիմա սրանք ժողովրդի մի մասի լուռ համաձայնությամբ սպանում են Հայաստանը։ Մեկ Հայաստան կուսակցության նախագահ Արթուր Ղազինյանի գրառումը ներկայացնում ենք հատվածաբար։ Ուրվագծվում է առաջիկա ամիսների քաղաքական հիմնական դիսկուրսը, հայկական հարցը փակելու եւ հայկական պահանջատիրությունից ցեղասպանության հարցից հրաժարվելու գնով կարգավորել հարաբերությունները Թուրքիայի հետ, թե մնալ հայկական պահանջատիրության տիրույթում, կենտրոնանալով Հայաստանի ներքին խնդիրների լուծման վրա, ներքին եւ արտաքին դիմադրողականության ամրացման միջոցով վերականգնել Հայաստանի տարածաշրջանային ինքնուրույն գործոնի կարգավիճակը։ Թուրքական գործակալական ցանցը իդեմս Նիկոլ Փաշինյանի եւ նրան կցված այլ տրամաչափի գործակալների ձգտելու են ներկանալ որպես այսպես կոչված ճակերտավոր խաղաղության կուսակցություն, առաջ մղելով Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ բարեկամություն անելու վաղեմի երազանքը։ Պաշտպանության նախկին փոխնախարար ԱԺ արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախկին նախագահ Արտակ Զաքարյան։ Ադրբեջանի հին հողը Զանգեզուրը թուրքական աշխարհը միավորելու դեր է խաղալու։ Այս հայտարարությունն է արել Ալիևը թուրքալեզու պետությունների համագործակցության խորհրդի ոչ պաշտոնական գագաթնաժողովում։ Միլի Մեջլիսի Իմ քայլը խմբակցության падգամավորներ ո՞նց եք, կաք դեռ գետինը չեք մտել, ԳՇ գեներալներ, դուք ինչպես եք զգում Նիկոլի հետ ձեզ, ապրում եք սովորականի պես գործի գնալ գալով, ինչ է եղել, որ նորմալ է, Արցախը հանձնեցինք, թուրքական աշխարհի դիմաց Սյունիքի դարպասները բացում ենք ու ինքնագոհ վայելում կյանքը։ 2018-ին մերժված նախկինում նույն Ալիևը հուսահատ ծղրտում էր իրեն պատեպատ էր տալիս Արցախի ինքնորոշման իրավունքը չճանաչելու համար, իսկ այսօր աշխարհի թուրքալեզու իր բարեկամներին հրավիրում է Սյունյաց աշխարհը եւս թրքացնելու։
Մի շարք հայ օլիգարխներ, աչքներդ լույս, բախտը ձեզ ժպտացել է, որովհետև նստած սպասում եք, որ իբր ապագա առևտուրը ձեզ մեծ փողեր է բերելու, այ երբ բերեց, այդ ժամանակ էլ ձեզ պետք է հանել ու թուրքերին մտցնել աշխարհի հիմարների ցուցակների մեջ։ Հիշենք, թե Արևմտյան Հայաստանում մեր պապերն ինչպես են կորցրել իրենց հսկական հարստությունը եւ մազապուրց փախել իրենց հայրենիքից, իսկ մինչ այդ ապրում էին թուրքի հետ ու մեծ հաջողությամբ հարստանում։ 100 տարի է անցել, հայը չի փոխվել ու թուրքն էլ չի փոխվել։ Այնինչ դեռ չենք հասցրել հողին հանձնել աշնանային պատերազմում հայրենիքի համար զոհված մեր բոլոր տղաների մասունքները։ Ըստ օդում կախված լուրերի այս բարեկամությունը ենթադրում է նաև հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման հարցը լուսանցք մղելու, ինչպես նաև Սփյուռքի գործոնը ապա կարևորելու։ Աղասի Ենոքյան, Թուրքիան պատվիրել է Սփյուռքը ոչնչացնել։ Նիկոլ Փաշինյանի իշխանության տարիները ճգնաժամային են նաև Սփյուռքի համար։ Հայաստան-Սփյուռք հարաբերությունների նրա կողմից 3 ուժգին հարված հասցվեց, որոնցից ուշքի գալը Նիկոլա Թափումից հետո մեծ ջանքեր եւ ժամանակ է պահանջելու։ Առաջին հարվածը հենց Նիկոլ Փաշինյանի իշխանության հաստատման սկզբում էր, երբ վերածվեց Սփյուռքի նախարարությունը, դրանով իսկ իջեցվեց հարաբերությունների մակարդակը եւ այդ պաշտոնում նշանակվեց մարդ, ով օբյեկտիվորեն չէր կարող հարաբերությունների անհրաժեշտ մակարդակ ապահովել։ Ասվածը մանավանդ վերաբերում է մեր ամենամեծ Սփյուռքին Ռուսաստանին, որի հետ Զարե Սինանյանի հարաբերությունները խիստ պրոբլեմատիկ դարձան, սակայն ամենալուրջ հարվածն այս շրջանում հասցրեց անձամբ Նիկոլ Փաշինյանը, երբ հայտարարեց, որ փոխվելու է Սփյուռքի հետ հարաբերվելու եղանակը եւ ավանդական կառույցների հետ հարաբերություններ կառուցելու փոխարեն Հայաստանը կհարաբերվի ամեն առանձին սփյուռքահայի հետ։ Առաջին հայացքից գրավիչ ու ժողովրդավարական թվացող այս թեզը իրականում կործանարար պոպուլիզմ էր, քանի որ Հայաստանը պարզապես հաղորդակցման կանալներ չունի աշխարհի տարբեր ծայրերում ամեն հային հասնելու համար, չի կարող լինել թիրախավորում, կարիքների գնահատում եւ այլն։ Երկրորդ լուրջ հարվածն այս հարաբերություններին պատերազմի օրերին Սփյուռքի կողմից մեծ ոգևորությամբ իրականացված դրամահավաքի արդյունքի գողություններ։ Այն ամեն սփյուռքահայի համար շատ լուրջ եւ առարկայական նախազգուշացում էր Հայաստանի ներկա վարչակարգի մտադրությունների, ազնվության եւ ընդհանրապես նրանց հետ շփվելու նպատակահարմարության մասին։ Վերջին ուժգին հարվածը հասցրեց ԱԽ քարտուղարի հայտարարությունը Թուրքիային նորովի մոտենալու մասին։ Պարզ է, որ սա պետական քաղաքականության մասին հայտարարելու փորձ է, որը մոտ օրերս ավելի լայն հանրայնացվելու է։ Թուրքիայի հետ հարաբերությունների չակերտավոր վերաիմաստավորման թեզը լրջագույն հարված է Սփյուռքին։ Ցեղասպանությունը Սփյուռքի առաջացման հիմնական պատճառն է, նրա ճանաչումը Սփյուռքյան գրեթե բոլոր կառույցների հիմնական նպատակը։ Երբ Հայաստանը անկախացավ, ցեղասպանության ճանաչման առաջնորդությունը Սփյուռքյան կառույցներից վերցվեց Հայաստան պետության ձեռքը։ Հիմա եթե Նիկոլ Փաշինյանի իշխանությունը փորձում է հրաժարվել այդ խնդրից, դրանով իմաստազրկում է Սփյուռքի բոլոր ինստիտուտների տարիների աշխատանքը եւ շատ արագ կարող է տանել Սփյուռքի բոլոր կառույցների թուլացմանը։ Պատահական չէ, որ Նիկոլ Փաշինյանի ռեժիմն այդ դիվերսիան ձեռնարկում է այն ժամանակ, երբ լուրջ ազդակներ կան ԱՄՆ դեմոկրատական ադմինիստրացիայի ցեղասպանության ճանաչման վերաբերյալ։ Հայաստանի նման վարքագիծը անիմաստ եւ անհնար կարող է դարձնել Բայդենի կողմից ցեղասպանության ճանաչումը։ Եթե հիմնական պահանջատերը, որը հիմա Հայաստան պետությունն է, հրաժարվում է ցեղասպանության խնդրից, ապա ինչու ԱՄՆ պետք է խանգարի երկու հարևանների միջև հարաբերությունների բարելավմանը։ Ավելի հեռագնա պրոբլեմն այն է, որ գաղափարազրկելով Սփյուռքը այն աստիճանաբար թուլանալու է, դառնալու է անկարող որևէ լուրջ խնդիր առաջադրելու եւ լուծելու։ Ըստ էության, Թուրքիայի հիմնական վախը ոչ այնքան Հայաստանի կողմից պահանջատիրության խնդրի բարձրացումն է, որքան Սփյուռքի։ Նիկոլ Փաշինյանի ձեռամբ Սփյուռքի ինստիտուտները թուլացնելով Թուրքիան հաջողությամբ լուծում է իր այս հիմնախնդիրը։ Իդեպ սրանով նաեւ հասկանալի է դառնում, թե իր իշխանության սկզբում ինչու էր Նիկոլ Փաշինյանը ցանկանում հարաբերություններ հաստատել, դա ոչ թե պարզ պոպուլիզմ էր, այլ լուրջ դիվերսիա Սփյուռքի հանդեպ։ Ռեժիսոր Մհեր Մկրտչյան, Բոնդ, Ջեյմս Բոնդ, Արմեն Սարգսյան, Արմեն, Արարատ, ուղակի Արարատ, Խեղճ Հայաստան։ Իմ քայլական Հովիկ Աղազարյանը իհարկե հերթական անգամ բլթացրել է, որ Քարվաճառը մերը չէ։ Չնայած ասացի, Քարվաճառը մերը չի եղել, տվել ենք։ Բնականաբար կարող է ինչ-որ մեկը կասկածում է, ասեք դու կամ Հայաստանում կամ մի հատ ուրիշ մեկը դուխով, այդքան դուխով, որ ամբողջ աշխարհի ասի Քարվաճառը մերն է եղել։ Ամբողջ աշխարհը ասում է Քարվաճառը քոնի չի, տղա ջան, արագ հետ դուր։ Ու դա քելոք պիտի հետ տայ, վաղտե։ Կարպիս Փաշոյան, եթե Քարվաճառը մերը չէր, ապա ինչու դրա մասին պատերազմից առաջ չէիք ասում, չէ՞ որ հազարավոր տղաներ զոհվել են, քանի որ կարծել են, թե Քարվաճառն իրենցն է։ Եթե Քարվաճառը մերը չէ, ապա ինչու էին Սուրեն Պապիկյանը եւ Ալեն Սիմոնյանը պնդում, թե Աղդամն իրենց հայրենիքն է։
Փաստացի արդեն իսկ կարող ենք պնդել, որ Հայաստանի Հանրապետությունն ու ռազմաքաղաքական ղեկավարությունը լքել են զինվորներին, միայնակ են թողել հութի կունքից դանակով հարվածել, եւ այս ամենը զուտ նրա համար, որ հանկարծ Նիկոլ Փաշինյանի հպարտ եսը չվիրավորվի, հանկարծ հիվանդագին եսասիրությունը չխոցվի եւ որևէ մեկը նրան դավաճան չասի։ Ձեզ ծանրագույն պատիժ է սպասվում, չեք ներվելու ու չեք պլստալու, դուք անիծված եք ձեր երկրի կողմից։ Լևոն Տեր-Պետրոսյանը իս ըստեյության ասում է, որ պետք չէ անել այնպիսի մտահանգումներ, նկատել այնպիսի փաստեր, որոնք հանկարծ կարող են վկայել, որ Սերժ Սարգսյանը հնարավորինս շուտ պետք է հեռանա իշխանությունից։ Եվ ինչու է սա ասում, առաջին նախագահ, ես հիմա ցավալի արձանագրում եմ անելու, որովհետև Լևոն Տեր-Պետրոսյանը սա ինձ համար շատ ցավալի է, այո, դաշինք է կազմել Սերժ Սարգսյանի հետ, Ղարաբաղի հարցում, այսպես կոչված մի ծրագիր իրագործելու համար, որը դիվանագիտական շրջանակներում հայտնի է որպես Լավրովի պլան։ Դա մի խայտառակ եւ ստորացուցիչ լուծում է Հայաստանի Հանրապետության համար եւ այդպիսի լուծման համաձայնելը ամոթալի է ոչ միայն առաջին դեպքերի, այլ Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացու համար։ Ինչու է Լևոն Տեր-Պետրոսյանը սա անում։ Բացի աշխարհայացքային, աշխարհաքաղաքական պատճառներից, այստեղ կա եւս մեկ կարևոր անձնական մոտիվ։ Տեր-Պետրոսյանը ուզում է օգնել Սերժ Սարգսյանին ազատագրված տարածքները հանձնելու հարցում, որպեսզի ի վերջո կարողանա արձանագրել, որ ինքը 97-98 թվականին ճիշտ էր ասում։ Բայց սա էլի եմ ասում, ամոթալի մոտեցում է, ինչու, որովհետև չի կարող խոսք լինել փոխզիջումների մասին մի իրավիճակում, երբ Ալիևը ատամները սրած ամեն օր լկտիաբար հողորտում է Հայաստանի Հանրապետության եւ հայ ժողովրդի հասցեին։ Ինչպես տեսնում ենք, Նիկոլ Փաշինյանը 2016 թվականին բոլորովին այլ մոտեցում ուներ այս խնդիրների կապակցությամբ։ Աղասի Ենոքյանը վերլուծել է Նիկոլ Փաշինյանի մեղմ ասած դուալիզմի կամ քաղաքական երկվության պատճառները։ Աղասի Ենոքյանը վերլուծել է Նիկոլ Փաշինյանի մեղմ ասած դուալիզմի կամ անձի երկվության պատճառները քաղաքական երկվության։ Նիկոլ Փաշինյանը դատական համակարգի եւ իրավական տարբեր հարաբերությունների նկատմամբ խորը նիհիլիզմով, եթե չասենք ատելությամբ է վերաբերվում, եւ դա բխում է ոչ այնքան դիկտատուրա հաստատելու ցանկությունից, այլ դա էնդոգեն երևույթ է, որի արմատները Նիկոլի էության մեջ են։ Բարոյականությունը եւ իրավունքը հիմնականում ունեն նույն բնույթը։ Դրանք հիմնված են մարդու արարքների նկատմամբ սահմանվող արգելքների վրա, որոնց շնորհիվ հնարավոր է դառնում մարդկային հասարակության գործունեությունը։ Եթե այդ արգելքների խախտման համար բարոյականությունն ունի արձագանքման իր գործիքները, ինչպես պարսավանքը, ամոթը, պատիվը, խիղճը, անգամ հայհոյանքը, ապա իրավունքի դեպքում խախտմանը հակազդում են դատարանները, բանտերը, իրավական մյուս ինստիտուտները։ Նիկոլ Փաշինյանի իշխանության հիմնական խնդիրն այն է, որ ինքը որևէ բարոյական սահմանափակում չի ճանաչում, չի ընդունում, որ մի գողացիրը, մի սպանիրը ու սուտ մի խոսիրը տարածվում են նաև իր վրա։ Իհարկե, երբ Նիկոլն անընդհատ սուտ է խոսում, անհագուրդ գողանում է, իր սնապարտության համար հազարավոր երիտասարդների է ուղարկում մահվան, նա ենթարկվում է լուրջ հանրային պարսավանքի ու ճնշման։ Սակայն Նիկոլը մեկուսանում է, միացնում է ֆեյքերի խլացուցիչը, ենթադրելով, որ սին աղմուկով ինքը կարող է արդարանալ, կամ էլ հերթական ճարպկախոսությունն է արտասանում ու իրեն թվում է, թե այս գործիքներով բարոյական նորմերը պահպանվեցին։ Նիկոլ Փաշինյանը շատ լավ տեղյակ է, որ հասարակության մեջ գոյություն ունեն բարոյական արժեքներ, նրա ելույթները լեցուն են հայրենասիրության, ընտանիքի, հավասարության, արդարության մասին խոսքերով, սակայն իրականում իր համար առաջնային են ագահությունը, իշխանատենչությունը, սնապարտությունը, իսկ ելույթներում արտասանված բարձր խոսքերը զուրկ մարդկանց մանիպուլացնելու համար են։ Նիկոլը չի ընդունում, որ բարոյական հրամայականները հասարակության նորմալ կենսագործունեության համար անհրաժեշտ օբյեկտիվ գործոններ են։ Նույն երկվությունն է գերիշխում Նիկոլի իրավական ընկալումներում։
Մի կողմից նա չի ընդունում, որ իր համար կարող են լինել իրավունքով սահմանված կարելի եւ չկարելի սահմանափակումներ։ Նման արգելքները համարում է չարիք, որը խանգարում է իր կամքի իրագործմանը եւ օրենքին ենթարկվելու փոխարեն անգամ ոչ թե այն շրջանցելու ուղիներ է փնտրում, այլ կոպտորեն ոտնահարելու համար ճարպկամիտ արդարացումներ։ Ասվածի համար լավագույն օրինակ է Սահմանադրական դատարանի առաջ կատարված ողջ ֆարսը, որն արդեն երկրի համար դառնում է ողբերգություն։ Սկզբում անմարդկային ճնշումներով ոտնահարելով բարոյականությունը եւ օրենքը Նիկոլը հարձակվեց Հրայր Թովմասյանի վրա, այնուհետև փորձեց կաշառելով ազատվել ՍԴ անդամներից։ Այս բոլոր տրյուկներով հաջողության չհասնելով կոവിഡ്ի լայն տարածման շրջանում ոտնահարելով սահմանադրությունը փորձեց անցկացնել սահմանադրական հանրաքվե, հնդածս տեսնելով, որ դրանից չի ստանա իր համար ցանկալի արդյունքը, չեղարկեց հանրաքվեն, բայց այնուամենայնիվ անօրինական կերպով ոտնահարելով սահմանադրությունը այն փոխեց եւ նշանակեց իր սրտի դատավորներին։ Բարոյական եւ իրավական այս դուալիզմը ոչ թե Նիկոլի անձի երկվության պատճառով է, ինչը վերջին շրջանում խիստ պրոպագանդվում է եւ շահարկվում է, այլ կարմիր գծերի բացակայության եւ պետական ու հասարակական համակարգի գործունեության մեխանիզմը չհասկանալու արդյունքում։ Փաստաբան Արգիշտի Կիվիրյանը կիսվել է Լուլուի տեսանյութով եւ գրել. «Ասմա թեթև տարեք, Նիկոլը ինպես գիժա»։ Նիկոլ Փաշինյանը իր բոլոր առավելություններով եւ թերություններով հանդերձ էմոցիոնալ է շատ։ Ես կարծում եմ, որ դրա հետ մենք բոլորս պիտի համակերպված լինեինք, ընդհանրապես եմ ասում, իր բոլոր արտահայտություններում, բայց այդ արտահայտությունները բացարձակ չեն հակասում նրա երազանքների, իղձերի եւ հայրենասիրության ու հայրենիքի նվիրվածությանը, բացարձակ չեն հակասում, բայց կարծում եմ, որ հատկապես ինձպես էմոցիոնալ մարդիկ, որոնք եւս շատ արագ բռնկվում են եւ երբեմն իրենց թույլ են տալիս արտահայտություններ, որից հետո 5 րոպե հետո որ մտածում են ու հասկանում են Երանի թե հետ վերեի ժամանակը եւ չանեի այդ արտահայտությունը, այդ իմաստով ես երբեմն թեթև եմ վերաբերվում։ Արցախի նախկին ՄԻՊ Ռուբեն Մելիքյանի ախտաճանաչումը մեկ նախադասությամբ է. ունենք 3 դե իշխանություն՝ դավաճաններ, դաղալներ, դեբիլներ։ Նաիրա Զոհրաբյան Բա Սյունիքում իմ քայլական գելխեղճ չկա։ Շուրնուղցի Գավրուշ Հակոբյանի անասնագոմը գտնվում է Շուրնուխից Կապան ճանապարհին 500 մետրի վրա։ Հայտնի GPS-յան գծագրումով գոմերից մի քանի մետր այն կողմ արդեն դիրքավորված թուրքն է։ Ուրբաթ օրը ադրբեջանցիները գողացել են Գավրուշի 13 մայր կովերն ու քշել դեպի ադրբեջանական Սեյթազ գյուղ։ Անասունների հետքերով ֆերմերի որդին ռուս խաղապահների հետ գնացել է այդ գյուղը, որտեղ ասել են հա, կտանք ձեր անասուններին ու այդպես էլ մինչև օրս չեն վերադարձրել։ Թուրքի հետ նոր խաղաղասիրական դոկտրին մշակող իշխանության Սյունիքի մարզպետարանից Գավրուշին ասել են հանգիստ նստի տեղդ, ոչինչ մի ձեռնարկի, մենք ռուսներին տեղեկացրել ենք, այսինքն իրենք առ ոչինչ են ու իրենց միակ գործառնական հույսը ռուս խաղաղապահն է։ Այդ ֆերման Շուրնուղցի Գավրուշի մեծ ընտանիքի ապրուստն է, որը թուրքը տարել է, բայց կարևորը մենք այլևս Թուրքի հանդեպ մեր թշնամական դիտակետը պիտի փոխենք։ Հիմա ես չգիտեմ Սյունիքի մարզպետը եւս գելխեղտ է թե ոչ, բայց հուսամ գոնե կփորձեն ինչ-որ քայլեր ձեռնարկել Շուրնուղցի ֆերմերին օգնելու համար, եւ քանի որ իշխանական գելխեղտներն առանձնապես հավատ չեն ներշնչում, դիմել եմ նաեւ Ռուսլան Մուրադովին։ Այս շաբաթ անսպասելի հրաժարականով հանդես եկավ ԲՏԱ նախկին նախարար Հակոբ Արշակյանը, դատապարտելով փաստորեն իր իսկ գործադրած բռնությունը։ Նրա կողմնակիցները եւ միգուցե նաեւ ֆեյքեր գրառման տակ արել էին հնդկական վերնագրերով գրառումներ։ Հակոբ Արշակյան այսօրին վերջին աշխատանքային օրն է որպես ՀՀ բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարար, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի անընդունելի եմ համարում պաշտոնյայի կողմից որևէ քաղաքացու նկատմամբ բռնության կիրառումը։ Մենք պարտավոր ենք շարժվել առանց բռնություն, հասարակություն ունենալու ճանապարհով։ Որպես բարձրաստիճան պաշտոնյա Հայաստանի Հանրապետության միջազգային ասպարեզում ներկայացվող անձ առավել եւս պարտավոր եմ սեփական փորձով ծառայել հանրությանը որպես օրինակ։ Իմ քայլական համախոհները, կուսակիցները կամ էլ ֆեյքերը մի իսկական հնդկական կինո են սարքել իրենց սրտի նախարարի գրության տակ։ Շատ ափսոս, որ մի կեղտոտ լրագրողի պատճառով հեռանում եք աշխատանքից, պարկեշտ մարդ։ Հայեր, ուշքի եկեք, նախարարին հետ կանչեք, մի ստախոս լրագրողի համար այդ տեսակ մարդուց մի հրաժարվեք։ Շատ ափսոս։ Պարոն Փաշինյան, խնդրում եմ չընդունեք իր հրաժարականը, բայց իզուր, այդ տականքները դիտմամբ սադրում են։
վերջին տարիներին ՏՏ ոլորտը արագ տեմպերով զարգացում ապրեց ի շնորհիվ Հակոբ Արշակյանի, նա որպես լավագույն նախարար պատերազմից հետո մեզ ավելի շատ է անհրաժեշտ։ Մինչդեռ լրագրող Նաիրի Հոխիկյանը վստահ է, որ 44-օրյա պատերազմում մեր տված զոհերի համար մեղքի իր բաժին ունի նաև Հակոբ Արշակյանը։ Հակոբ Արշակյանը 2018-ից հետո իշխանության այն քիչ պաշտոնյաներից է, ում նկատմամբ ամենասկզբում ունեցել եմ մեծ հարգանք իր պարկեշտության համար։ Արդեն 2018-ի աշնանը հասկացա, որ տրանսպորտի եւ կապի փոխնախարար Հակոբ Արշակյանը ունակ չէ անգամ կիսատ պրատ աշխատող եւ մարդկանց խափող տուրիստական ուղևորափոխադրող ընկերություններին օրենքի դաշտ բերել։ 2019-ի հոկտեմբերի 9-ի եթերում հյուրընկալելով բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարար Հակոբ Արշակյանին հերթական անգամ հարց բարձրացրի Հայաստանի տեղեկատվական արբանյակի մասին, որպես մեր երկրի անվտանգային առաջնային կարևորություն։ Համաձայնեց ու ասաց, որ ԱԽ-նիստում քննարկվում է այդ հարցը։ Մոտ 1 տարի անց 2020-ին նույն Հակոբ Արշակյանին կրկին առաջարկեցի արագացնել տեղեկատվական արբանյակի ձեռքբերման կամ վարձակալության գործընթացը, հաշվի առնելով, որ Ադրբեջանը արագ կերպով պատրաստվում է պատերազմի, ինչը լինելու է 5-րդ սերնդի ԱԹՍ-ների պատերազմ։ Այդ պարագայում մեզ օդու ջուրի պես անհրաժեշտ է արբանյակը, նախ առանձին, ապա 2020 թվականի օգոստոսի 26-ի մամուլի ասուլիսի ժամանակ նախարար Արշակյանը ինքնագոհ ասաց, թե մենք այդ արբանյակի կարիքը չունենք։ Ռազմական նշանակության այդպիսի մեկ արբանյակ վարձակալելու համար Հայաստանը ծախսելու էր մոտ 30 միլիոն դոլար։ Կարծում եմ մեր զոհված զինվորները 30 միլիոն դոլարից թանկ արժեն։ Մեկ ամիս անց 2020 թվականի սեպտեմբերի 27-ին սկսված պատերազմում Ադրբեջանը հաջողության հասավ հենց ԱԹՍ-ների շնորհիվ, իսկ պատերազմից հետո Իլհամ Ալիևն ասաց, թե ինչպես են իրանք մեծ առավելություն ստացել արբանյակների շնորհիվ։ Այս շաբաթ իր մահկանացուն կնքեց լեգենդար կոմանդոսը, նա քաղաքական կտակ է թողել, որպեսզի ստեղծվի քաղաքական խորհուրդ, որում ներառված կլինեն մտավորականներ, մարդիկ, որոնց վստահում է ժողովուրդը։ Կարին Տոնոյան, Արկադի Տեր Թադևոսյան, ննջիր խաղաղությամբ եւ օգնիր մեզ։ Հատուցման օրը գալու է։ Դերասանուհի Թամար Հովանեսյանի գրառումը միգուցե կոմանդոսի մասին է, միգուցե այլ հերոսների։ Հայի բախտն այստեղ էլ է դաժան, հերոսները հեռանում են, իսկ նրանց հաղթանակը մսխած միմոսները ցավակցական խոսքեր են ասում։ Գոնե լռեին եւ ամոթից գետինը մտնեին, ով գիտի թե ինչ ապրումներ է ունեցել վերջին աշնան դաժան օրերին։ Եթե կա հավիտենական կյանք եւ երևի կա, ուրեմն նա հանդիպեց իր սիրելի զինակից ընկերներին, հերոսներին, այնտեղ վերևում հերու դավաճաններից, որտեղ իրենց հաղթանակը մնում է հաղթանակ։ Ափսոս, շատ ափսոս, որ հերոսական ապրած կյանքերը ոչ խաղաղ կոտրված սրտերով են հեռանում։ Խաղաղություն թող գտնեն հոգիները նրանց, ովքեր պատերազմի արժեքը գիտեին եւ կռվում էին խաղաղության համար։ Արմեն Աշոտյանն էլ երգ է գրել, որ չպետք է գրվեր։ Այսպիսի երգ չպետք է գրվեր, երգի հեղինակը ես չեմ, այլ ճակատագիրը, ես ընդհանրապես գրի առա խոսքերի եւ երաժշտության տեսքով ճակատագրի թելադրված վիշտն ու ցավը, սպասումն ու ցասումը։ Շուշան Պետրոսյանն էլ վերապրեց ու ապրեցրեց այս ամենը։ Նվիրվում է բոլոր նրանց, ում պատերազմից հետո միշտ սպասում ենք ու սպասելու ենք։ Շնորհակալ եմ Արդինի ստուդիային փայլուն գործիքավորման եւ Փարատիվիին ազդեցիկ տեսահոլովակի համար։ Ուր ես եղբայր, ինչպես ես քեզ գտնեմ նորից, գուցե տեսնում ես երկնքից, գուցե լսում ես անտառից, հուշիր եղբայր, որտեղ փնտրեմ քեզ աշխարհում, քո շունչը զգամ անշունչ քարում, քո զարկն առնեմ հորտանձրևում, եղբայր, մի սուարամ քո վերքերի, դու ձուլվեցիր հայրենիքին, վերջին մամջանն առավ քամին։
խոսիր ինձ հետ մեղմի կամով Կարոտը սարծակող լույսով Շտապիր ինձ մոտ ջերմական բան Շնչիր եղբայր Իմ դողը քեզ թող տաքացնի Երակներում արցունք լցվի Իմ ցավը քեզ թող ապրեցնի Գիծիր եղբայր Դու կլինես ամեն ուրեք Ամեն գիշեր, ամեն ցերեկ Թող ինձ ոչ ոք չասի երբեք Ուր ես եղբայր Ուր ես եղբայր Դե ինչ, այս շաբաթ այսքանը կհանդիպենք։